Բարոյդես իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք բանաստեղծ թարգմանի Շանթ Մկրտչյանին։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Շնորհակալ հրավերքի համար։ Ժամանակին աջակցում եք Նիկոլ Փաշինյանին։ Ես ձեզ ասեմ, որ բնույթի խնդիր կա այստեղ նաև, որ կան մտավորականներ, որոնք միշտ հակված են բարեփոխումներին։ Դա ես ինչքանից հիշում եմ, միշտ բարեփոխումների կողմնակից եմ եղել, տարբեր կառավարիչների, երկրի մենեջերների, ուրեմն ողջության օրոք դեռևս, այդ ԽՍՀՄ ժամանակներից սկսած վերջին շրջանից մինչև այսօր։ Այդ բարեփոխումները, եթե տեղի չունենան, փոփոխությունները չկատարվեն հասարակության մեջ, հասարակությունը չի շարժվի։ Զարգացում ասած, հասկացությունը ընդհանրապես չի ընկալվի։ Եվ փոփոխությունների ժամանակները, երբ որ գալիս են, սովորաբար երիտասարդ սերունդն է էներգիա հաղորդում փոփոխություններին, փոփոխություններ կատարելուն։ 2018 թվականից բոլորովին պատահական չէր, որ ուսանողությունը, ջահելությունը, ուրեմն Նիկոլ Փաշինյանի պաշտպանությամբ իհարկե կա, որովհետև բավականին այսպես խնդիրներ են կուտակվել և այդ խնդիրները չեն լուծվում։ Փաստորեն, եթե ռեալ ժողովուրդը չի տեսնում, ուրեմն լճացման ինչ-որ պրոցեսներ են գնում։ Եվ այդ իմաստով կարծում եմ, որ փոփոխությունը շարժումը շատ այսպես դրական ինքը ազդակ ուներ, բայց թե ուր գնաց, ինչ տեղի ունեցավ, այդ էլ առանձին ուսումնասիրության խնդիրը։ Հիմա դուք ինձ ասում եք, որ դուք աջակցում եք Նիկոլ Փաշինյանին, քանի որ ինքը սիմվոլ դարձավ այդ շարժման համար, ես հակված էի դեպի փոփոխությունները, ոչ թե Նիկոլ Փաշինյանի անձը, ուղղակիորեն ասում եմ, փոփոխությունները պետքա տեղի ունենային, գուցե ուրիշ մարդ լիներ, բայց տվյալ դեպքում ուրեմն իհայտ եկավ Նիկոլ Փաշինյանը։ Մի բան է, երբ որ չինական հետաքրքիր առածկա ես ընթերցել եմ դա ժամանակին մնացել է տպավորություններից մեջ, որ երբ որ դու ոգու շնորհիվ, դուխ ասենք, ոգի ասենք, բարձրացնում ես ժողովրդին ոտքի, հետո պետք է առաջնորդես, առաջնորդելու խնդիր կա։ Իսկ եթե բարձրացնելուց հետո չգիտես ուր ես առաջնորդում, այդ ամբողջը դառնում է արկածախնդրություն, հասկանալի է։ Այդպես է գնահատվում տվյալ երևույթը։ Ես ինքը փաստորեն իհայտ եկավ մեր քաղաքական կյանքում, մեր օրերում որպես, այսպես ասած, թավշյա հեղափոխության գործիչ։ Լավ, դուք հայկական ժամանակ թերթ չէիք ընթերցել, իր գաղափարներին տեղյակ չէիք ընդհանրապես։ Երկրի հակառակ կողմեր գրել, որտեղ այ արժեքների ձեր խոսքը։ Ես ճիշտն ասած չեմ կարդացել իր գրած գիրքը, չեմ ընթերցել, առհասարակ այդ գրողական աշխատանքին հրապարակական խոսական իր այդքան, որ ասեմ, այդպես շատ հետաքրքրված հետևել եմ, ճիշտ չլինի, սխալ կլինի։ Դրա համար ոչ գրքին, ոչ իրա գրին հիմա ես չեմ սխալ չեք համարում, որ առանց հետևելու հետևել եք, առանց իմանալու իր ով լինել իր գիրը, դուք առաջնորդվել եք իր գաղափարներով։ Կառավարություն չէր կազմված, ազգային ժողով կազմված չէր, երկիրը առաջնորդում է ոչ թե անձը, այլ ամբողջ համակարգը։ Դրա համար ես միշտ կողում եմ, որ համակարգը աշխատի, ոչ թե մենակ մի անձով որոշվի։ Մի անձերն են, որ այդքան փորձանքներ են բերում ժողովրդների գլխին, պետությունների գլխին, երբ որ ամեն ինչ անձնավորվում է, դա ամենա արդեն բացասական ընթացք է ունենում, հասկանալի է։ Ցանկացած երկիր, եթե մենք վերցնենք, որտեղ մի անձով պայմանավորված մեծությունը, ինքը չի կարող, հիմա որ շարժի առաջ, հիմա Միացյալ Նահանգներում եթե Բայդենը, Բայդենը չլինի, ուրիշ մեկը լինի, անունը չգիտեմ, միշտ ինչ ուզում եք դրեք, այդ համակարգը աշխատելու է, համակարգը կաշխատի նույն ձևով, որոշ իհարկե փոփոխություններ կլինեն, բարեփոխումների եւ այլն, բայց
Այստեղ կարևորը համակարգի աշխատանքն է։ Այնպես որ ես առանձին ղեկավարների ոչ սիրահարված եմ եղել, ոչ հակված եմ եղել, ես փոփոխությունների ուղակի կողմնակիցն եմ, մշտական կրողը։ Լավ, բարեփոխումներ եղան 2018 թվականից այս կողմ, չակերտավոր բարեփոխումներ։ Հիմա այդ ինչ որ ասում է, որ ինքը որպես հեղափոխության նշան եկավ, թեև Թավշյա հեղափոխության, հիմա խոսում ենք բարեփոխումների մասին, չէ՞։ Մի Ռուսաստանի պատմությունը որ վերցնենք, Պետրոս առաջինը որպես ռեֆորմատոր, չէ՞, բարեփոխիչ ճանաչվեց իր հայտնի ռեֆորմներով։ Լենինը որ եկավ, հեղափոխությամբ ընկալվեց, ճանաչվեց։ Լենինը մեծ բարեփոխիչ չէր, ինքը ռեֆորմատոր չէր, հեղափոխական էր։ Հիմա ես նույնը կարող եմ ասել, որ իր բարեփոխումներին Նիկոլ Փաշինյանի ես թերահավատորեն եմ վերաբերվում, որովհետև բարեփոխումները դրանք հեղափոխությունը չեն, դրանք այլ մասշտաբներ եւ ունակություններ պահանջող երևույթներ են, հասկանալի է։ Հիմի եթե մենք ինչի մասին ենք խոսում, սովորաբար ես ուզում եմ մեր իներցիայից խոսեմ, հասկանալի է։ Եթե մենք ուզում ենք մի բան բարեփոխենք, լավացնենք, որոշում ենք ամբողջ եղած-չեղածը քանդենք ու նորից զրոյից սկսենք, ի՞նչ է սա նշանակում։ Սա նշանակում է պատմությունը դնել հարցականի տակ։ Հիմա նույն բանը ոնց որ խորտային շրջանը, չէ՞։ Խորտային շրջանը իշքան էր, որ նոր սերունդը սիրի, չսիրի, այդ ժամանակահատվածում արարել են, աշխատել են եւ ստեղծել են մեր հայրերը, մեր պապերը, մենք ինքներս եւ եղել է Հայաստանի սոցիալիստական հանրապետությունը, որը կա մինչեւ այս օրը։ Այս օրը ճիշտ է, իր արդյունաբերական համակարգով, գյուղատնտեսական համակարգով եւ կրթական համակարգով եւ այլն, ինչ կա, չկա այդ ինստիտուցիոնալ, որ ասվում է, այդ ամբողջ կառուցվածքները ստեղծվել են այդ ժամանակ։ Հիմա ես կողմ եմ եւ բարեփոխում չի նշանակում հիմնահատակ ավերել եւ զրոյից սկսել, փոփոխությունների ենթը բարեփոխում։ Բայց դե կատարվեց չակերտավոր բարեփոխում։ Հա, հիմա այդ իմաստներին շատ լրջորեն պետք է վերաբերվել եւ հասկանալ, որ իմաստը ինչ է նշանակում։ Բարեփոխումների տակ ավերածություններ են լինելու, թե չեն լինելու։ Մեր փորձը ցույց տվեց, որ այդպես լինում է մեր հանրապետությունում, մեր երկրում, հասկանալի է։ Իսկ դա դիտավորյալ է արդյոք։ Ես գիտեք, հիմա դիտավորյալը արվում, թե անմտորեն է արվում, հանուն թալանի եւ հարստանալու է արվում, ամեն ինչ կարելի է դիտարկել այդ բոլորի տակ, ամեն ինչ։ Բայց դա ինչ կապ ունի, եւ երկրի ղեկավարը պատասխանատու է ամեն ինչի համար։ Հիմա ես ձեզ ասեմ, այդ բարեփոխումների անվան տակ, եթե մենք մի ոլորտ ավերում ենք, ասենք տվյալ վարչապետն է, կամ նրանից առաջ եղած վարչապետն է, կամ մեկ էլ մյուս է, բոլորը պատասխանատվություն պետք է կրեն այդ ավերածությունների համար, հասկանում եք։ Եթե դա չկա որևէ տեղ ֆիքսված, գրված, պատասխանատվություն կրելու, պատասխանատվության ենթարկվելու այդ օրենքը, կարգը, ուրեմն նրանց ազատությունները, կառավարելու ազատությունները մեծանում են եւ պատասխանատվությունն է պակասում։ Հիմա մենք նայենք մեր արդյունաբերությանը, չէ՞։ Պետք է նայենք, ինչքան գործարաններ ունենք, այդ գործարաններից ինչ մնաց։ Երազ գործարանը ամբողջությամբ հիմա ինչը, բնակելի շենքերի մի հատ ինչ որ համախումբ է։ Գործարանների փոխարեն մենք կառուցում ենք շենքեր, ինչի համար, այդքան ժողովուրդ ունենք։ Այսօր Երևանի բուհերի շենքերն են, չէ՞, ուզում վաճառել եւ այդ գումարով նոր ակադեմիական քաղաք ստեղծել։ Ձեր վերաբերմունքն ինչպեսին է։ Իմ ասացի ամբողջ դրամաբանությունը վերում է սրան, վերում է սրան, որ ես թերահավատոր եմ եւ չեմ էլ հավատում այս գաղափարին։ Գաղափարը ինքը որևէ մի քաղաք կառուցելու հրաշալի բան է։ Եկեք մի գեղեցիկ քաղաք կառուցենք Թալինի շրջանում, ենթադրենք, չէ՞, որտեղ քարքարոտներ են, զարգացման հնարավորությունները սուղ են, եկեք քաղաքը կառուցենք։ Չգիտեմ անունը ինչ դնենք այդ քաղաքին։
Հին ժամանակներից կա երազային քաղաք, կամպանելլայի քաղաք, հիշում եք, Կարեբի քաղաքը անցել են պատմությունից, սոցիոլոգիայից եւ այլն։ Դեպքում մեր հեքիաթների մեջ որ նայենք, Ոսկե քաղաքը Ղազարոս Սաղայանի, այնպես որ այդ ուտոպիաները կառուցելու շատ լավ բաներ են։ Բայց եկեք որտեղում են կառուցում, եղածը քանդենք էլի այդ կառուցենք, ես չեմ հասկանում։ Հիմա մենք ինչ է լինելու, որ ես 30 տարվա ընթացքում ես ինչքան նայում եմ օբյեկտների պերեխվատկայա եղել։ Մեկից մեկի ձեռն է անցել։ Լավ, հիմա նպատակը ո՞րն է։ Ուսանողական ակադեմիական քաղաք ստեղծելու։ Ըստ ինչի որոշեցիք։ Ես չգիտեմ։ Մտածում են։ Ես չգիտեմ հիմա դրդապատճառները ինչա, բայց ես հստակորեն գիտեմ, որ ամեն մի բու իր հնարավորություններով, շենքային տարածքներով եւ այլն հսկայական գումարներ են, հսկայական գումարներ։ Սա ուրեմն դրվելու է վաճառքի, չէ՞, վաճառք, վաճառք, վաճառք։ Հիմա այդ վաճառքի մեջ ով է շահելու, ով չի շահելու, բոլորովին հասկանալի է, ճիշտ է։ Հիմա ես մի հատ երկրորդ հարց եմ, եթե դուք փող չունեք, չէ՞, փող չունեք, դուք որոշեք, որպեսի նոր քաղաք կառուցեք։ Այն դեպքում, երբ որ պատերազմական վիճակի մեջ ենք մենք, վերջնական խաղաղությունը հաստատված չի։ Խաղաղություն հաստատված չի, մենք ամեն րոպե պատերազմի մեջ ենք։ Մենք կարող ենք այդքան շռայլություն մեզ թույլ տալ մի հատ նոր ակադեմիական, ուրեմն, քաղաք կառուցելու եւ այն էլ եղած ամբողջ բուական համակարգը, որ մեր մշակույթի հիմքն է, հիմքը, հիմքերի հիմքը։ Այդ բոլորը եթե հանկարծ տեղից պոկես, Երևանը կդառնա մի անդեմ բան։ Ուսանողությունը հանես Երևանից, բուական համակարգը, պրոֆեսորա, դասախոսական, գիտական, այս ամբողջ հանրությունը եթե դուրս գա, մենք կունենանք բոլորովին այլ բան, հասկանում եք։ Իսկ դա մեծագույն տրադիցիա է, ավանդա դրված, մենք պետք է շարունակենք։ Մեր թերությունների մեջ ի՞նչ է մտնում, մենք չենք ուզում շարունակենք մի բան։ Եկեք քանդենք, եկեք նորից, քեզ ով է իրավունք տվել, ով է իրավունք տվել։ Սա Ռուսաստանում, մի ասեք, օրինակ Ռուսաստան եմ ասում, ուրիշ օրինակներ կբերեմ, ուղղակի որովհետև մեզ ավելի մոտ է, հասկանալի է այդ բոլորը։ Ամսագրեր կան, որոնք տպագրվում են արդեն 150 տարի, 180 տարի։ Այդ ամսագրերը իրենց գործը կատարել են հասարակության մեջ, հասկանալի է։ Այդ լուսավորչական կրթական գործը, առաքելությունը կամ նպատակը կատարել են այդ ամսագրերը։ Մեր մոտ մի ամսագիր բացես, ենթադրենք բացվել է, այդ չենք ֆինանսավորի, թող փակվի, ինչ ուզում է թող լինի։ Սա մտածողություն չի, հասկանում եք։ Եվ նաև ես ձևով եմ ես վերաբերում, ասենք, բարեփոխումներ ասացին, որ տեղ են ունենում, որոնք բոլորովին հիմնավորված չեն, իրանք չեն լսում ժողովրդին։ Եթե ժողովրդին լսեն, փորձագետներին, մասնագետներին լսեն, այդ փոփոխություններ չեն կատարի։ Միգուցե կան մարդիկ, որոնց իրոք լսում են իրենք։ Չէ, բնական, իհարկե կան այդ մարդիկ, որոնց իրենք են լսում, բայց այն մարդիկ, որոնք աշխատում են տվյալ բնագավառում, արարում են եւ գործ են ստեղծում, ոչ թե ինչ-որ սուրոգատներ, այդ մարդկանց չեն լսում։ Իշա հայրենիքին դա օգուտ կբերի, լսելով ուրիշին, չլսելով ժողովրդին։ Իհարկե չի բերի, իհարկե չի բերի։ Մենք պետություն ենք, ինչի համար է պետությունը։ Պետություն, որպեսզի ժողովրդի ձայնը այդ պետության մեջ լսվի, պետության կառավարիչները լսեն ժողովրդին։ Դեմոկրատիա, որպեսզի ներքևի ձայնը հասնի վերև, վերևից է ձայնը գա, բանը, հանդիպման, չէ՞, պետք է հանդիպեն այդ երկու ձայները։ Ներքևի ձայնը, որ բարձանում է, վերևից էլ պետք է գան, և դեմոկրատիայի բուն նպատակը դա է, երկխոսությունն է։ Եթե մոնոլոգ, ժողովուրդը պետք է մոնոլոգով խոսի իշխանությունների հետ, իշխանությունները այդ դեպքում դեմոկրատիայի մասին իրավունք չունեն խոսելու, եթե իրանք չեն պատասխանում, ընդառաջ պետք է գնան։ Այս է խնդիրը։ Խոսում եք ժողովրդի ձայնից, բայց նույն այդ իշխանությունները այսօր խոսում են առևտրատնտեսական հարաբերություն հիմ մասին Ադրբեջանի, Թուրքիայի հետ, երբ որ ունենք բազմաթիվ զոհեր եւ մեր ցավը դեռ խորն է։ Նույն իշխանությունն է դա։ Իշխանություն։
Գիտեք, պետությունները իրենց փոխհարաբերությունների մեջ, եթե պետություններ են, փոխհարաբերություններ ունեն հարևան երկրների հետ, այդ հարաբերությունները միշտ պետք է կառավարելի լինի, կառավարելի։ Պետք է կարողա, մենք պետք է ի վերջո կարողանանք, ես չասեմ դիալոգ, երկխոսություն, թե ինչ, մեր հարևան պետությունների հետ մենք պետք է ունենանք, բայց ինչ ձևով։ Բնականաբար ելելով մեր երկրի շահերից, մեր երկրի բարոյականությունից, մեր երկրի հոգեբանությունից, այդ բոլոր բաները պետք է նկատի առնվեն։ Ես որևէ մեկը դեմ չի լինի, նրանք էլ պետք է անտառաջ գան, մենակ մեր գնալով չի դեպի դա։ Հա, բայց համաձայն եք, որ Ադրբեջանի Թուրքիայի հետ լինի դա։ Ադրբեջանի Թուրքիայի հետ հարաբերություն մենք լավացնենք, թե վատացնենք։ Առևտրատնտեսական հարաբերություններ լավացնենք, հա։ Բայց այդ առևտուրը տեղի չի ունենա։ Այս փուլում հնարավոր չի։ Դե այդքանից հետո ո՞նց կարող են։ Այս փուլում դա հնարավոր չի։ Թեկուզ կանցնի մի դար, ո՞նց կարող են։ Մի դար հետո հնարավոր է, որ այդ բոլորը կատարվի։ Մի դար հետո հնարավոր է։ Ես չեմ ժխտում այդ պահը, որ դա հավերժական, հավերժորեն պետք է դա մնա։ Եկուս, եթե վտանգները մեծացան, աշխարհակաղակական վիճակներ փոխվեց, մենք ոչ կարող կանգնած մնանք նույն տեղում, հասկանալի է, խոսքս դիպլոմատիայի մասին է։ Իսկ մենք ունենք այդքան դիպլոմատներ, քաղաքագետներ, ամեն ինչ ունենք, չէ։ Հիմա եթե ես ոչ պրոֆեսիոնալ եմ, խոսում ես հարցերի շուրջ, հասկանալի է, ես հավակնում եմ, այսինքն սպասում եմ, որ մեր ամբողջ ներուժը, դիպլոմատիկ ներուժը հավաքականորեն կարողանա լուծի երկրի և պետության հարցեր։ Մենք պետությունը իրավունք չունենք կորցնելու մեր այսօրվա, հասկանալի է։ Ես գիտեմ տարբերակներ են առաջարկում, այսա, մենք պետք է պահենք մեր պետությունը և մեր ժողովրդի հարցերը լուծենք։ Եվ այդ գործում պետք է լծվեն առաջերտին քաղաքագետները և դիպլոմատները։ Աշխարհի ամբողջ հայությունը, ինչքան մտավոր պաշար ունի, պետք է նպաստի այս գործին։ Ես չի նշանակում, որ մեկը Ռուսաստանում ապրում, մեկը Ամերիկայում, մեկը Ֆրանսիայում, իրանք պատասխանատու չեն իրանց երկրի համար, հասկանում եք։ Իսկ դիպլոմատիան են բնագավառը չի, որ հիմա մենք սկսենք այս տեսակի, հա, ժողովրդական դիպլոմատիա կա, հասկանում եմ, բայց մտել այդ մարուկների մեջ, հազարավոր շերտեր կան, նու պրոֆեսիոնալները պետք է լինեն։ Ինչի համար ստեղծեցին բայց երկիրը, որ ամեն մեկը իր գործով զբաղվի, հասկանալի է, ամեն մի ճակատ, ամեն մի ոլորտ իրենով կարողանա առաջարժի պետությունը, բայց հիմա եկեք թողնենք ժողովուրդ, դուք ինչ կասեք, ես ոչ պետք լինի, ժողովրդի մի մասը չգիտի ինչ պետք անի, պարզապես պատրաստ չի, մտավոր պատրաստություն, հասկանալի է, խոսքս դրա մասին է, թե չէ, իսկ լավ տարբերակները իրանք պետք է մտածեն, պետք է բոլորով աշխատեն, Չարենցի ասած, հա ժողովուրդ, քո փրկությունը, քո հավաքական ուժի մեջ է, բայց մենք հավաքական ենք։ Մենք հավաքական չենք, ու շատ վատը հենց դա է, շատ վատը հենց դա է, որ հավաքական չենք, մենք պետք է պին դրսից, այսեն զրապատված, միջից ամրացված, հավաքված ժողովուրդ ենք, մենք իրավունք չունենք այդ տեսակի ասենք, մեր դեպրեսիան է, այսքան երկար պետք չտևի, կորուստները կան, բայց դեպրեսիան պետք է շուտ հանվի։ Վիշտը ձգելնել է քաղաքականություն։ Մինչև հիմա չի լուծվում ոչ գերիների հարցը, այսօր գերիների հարցը մոռացած մենք քննարկում ենք հավքիտների հարցը, որքանով է դա տրամաբանական։ Մեկը մեկի հետ բոլորովին կապ չունի, կապ չունի, բայց ավելի շատ պետք է խոսվեր գերիներից, խոսվեր մարդկանցից, ովքեր որ… Ամեն ինչից, որովհետև այդ բոլորը վերք է, ցավ է, և առաջերտին խոսում են մարդիկ ցավից ու վերքից, կորուստից են խոսում։ Ես կարծում եմ, որ ոչ թե, ասենք, չեն ուզում են, չեն անում, չեմ հավատում, որևէ մի հայի ղեկավար ապոզիցիա լինի, պոզիցիա լինի, ինչ ուզումա լինի, որ ի վիճակի լինեն գերիներին հետ բերեն, չբերեն։ Լավ, եթե ի վիճակի չի ղեկավարելու, ինչի՞ է շարունակում ղեկավարել։ Դե այդ արդեն այդ հարցը ուղղակի։ Եթե դուք չեք կարող բանաստեղծություններ գրել, դուք չեք ստեղծագործի, չէ՞, հետագայում կթողեք ձեր գործունեությունը։ Երբ որ չեմ կարողանում գրեմ, չեմ գրել։ Չեք շարունակի հիմարություններ գրել, չեք գրի ուղղակի։
Դե գիտես ինչ տեսակի բաներ կան։ Հիմա այդ հարցը պետքա ղեկավարին տալ ուղղակի, ինչու է շարունակում։ Ինչու շարունակելու լիքը պատասխաններ ինքը կարողա տա, շատ-շատ պատասխաններ։ Որովհետև վախենում են, որովհետև չեմ վախենում, որովհետև պարտադրված եմ, որովհետև ստիպում են, որովհետև ես հետ կալ չեմ կարողանել։ Այս բոլոր բաների պատասխանատուն ինքը չի, որովհետև ինքն է, չէ՞։ Որովհետև ինքն է կառավարել, իր կառավարության օրոք է եղել այս բոլոր բաները, եւ ինքը պատասխանատվությունը չի կարող խուսափել։ Խնդիրը այսպեսին է։ Ես այն ժամանակ դեռևս գրեցի, որ սուպեր Facebook-ի իմ հրապարակումներին երևի ծանոթ ես, գրել եմ, որ Նիկոլ Փաշինյան, ձեր սուպեր վարչապետական իրավունքների գերակշռման մասը դուք պարտավոր եք փոխանցել հանրապետության նախագահին։ Անկախ նրանից, ասենք, իմ համակրանքը նախագահի կողմն է, թե կողմը չի, բայց եթե մենք հավասարակշռություն ենք ստեղծում իրավունքների արտոնությունների, դա պետք է պահպանվի, բայց այդ մասին չի խոսում հիմա։ Բայց ինքը խոստացել է, որ մի առժամանակ հետո ես էսի իմ իրավասությունների մեծ մասը վերադարձնելու եմ, հիմա չկա այդ խոսակցությունը, եւ պետք է անել։ Մի անձը պետք է հարցը լուծի մեր երկրում։ Մեկ անձը, բոլորը հակված են նրան, որ բռունցք պետք է լինի, պինդ պետք է ձեռով խփել սեղանին, ես որ ժամանակներ են, անցան դրանք, անցան, դրանք հուշեր են։ Երբ որ աշխարհում ամբողջը տոտալիտար կլինի, կգան դիկտատորների շրջան կլինի, մենք կուզենանք դիկտատոր։ Մեր երկրում մենք չենք կարող դիկտատորին ստեղծել, մենակ մենք, եթե կողքի երկրները դիկտատորական երկրներ չեն։ Այս հաշխտայական, որպես պատմական դիտարկման արդյունք է։ Առաջիկա խորհրդանական ընտրություններին ինչպես եք վերաբերվում։ Կողմ եմ, որ խորհրդարանական ընտրություններ լինեն եւ ժողովուրդը մասնակցի։ Ժողովուրդը արդեն ինձ թվում է այսքան ժամանակ արդեն հասկացավ ով ով է, որ ուժը ինչ ա ներկայացնում, այն մի ուժը ինչ ա ներկայացնում, այդ ժամանակ ժողովրդի ձայնը կորոշի։ Իսկ Ռուսաստանի հետ տեսնում եք մեր ապագան։ Գիտեք, ես Ռուսաստանի հետ տեսնում եմ մեր փոխ հարաբերությունների որոշակի սպեկտր եմ տեսնում, սպեկտր։ Ամբողջությամբ ասել, որ Ռուսաստանն է մեր ապագան, կամ ինքը լինելու է, Ռուսաստանն ինքը չգիտի։ Այսօր ռուսների քաղաքագետները, փորձագետները նստած մտածում են, դες մեր երկրի գլխին ինչ է գալու ի վերջո։ Ո՞ր ենք շարժվելու։ Մենակ ենք շարժվելու, թե նախկին հանրապետությունների հետ միասին։ Հասկանալի է, շատ բարդ է ի վիճակը։ Նախ հենց ռուսներին պետք է հարց տրվի, դուք ուզում եք Հայաստանը, թե չեք ուզում։ Համարյա 3 տարի անտեսեցինք ռուսներին։ Ռուսներին այդպիսի բան գոյություն չունի, Ռուսաստանը երբեք անտեսված չի եղել։ Չէ, մեր ղեկավարությունը անտեսեց ռուսներին, Պուտինը եկավ, չդիմավորեցին Վլադիմիր Պուտինին, բոլորը գիտեն դա։ Հա։ Հիմա գիտեք ինչ կա, հիմա որ միշտ խոսակցությունը գնում է Պուտինին չդիմավորես, դրա համար ինչ որ մի շատ թեթև բանի մասին, թեթև բանի վիրավորվածություն, էմոցիոնալ ֆոնի վրա է տարվում ամեն ինչը։ Բայց այստեղ գեոպոլիտիկ, երբ որ հարցեր են լուծվում, հասկանալի է, հիմա պետք է հարցը տալ ուղղակիորեն, ռուսներին պետք է Հայաստանը, թե պետք չի։ Եթե շատ պետք կլինի Հայաստանը, ուրեմն Ռուսաստանի հետ համատեղ կզարգանա։ Եթե պետք չի, կարող ասես կիսատ պրատել մնա ամեն ինչը։ 30 տարի մեր երկիրը ցնցումների մեջ է եղել, ճիշտ է։ Ամեն անգամ մի ցնցումը անցել է մյուսին, ի՞նչ է պատահել։ Այս քաղաքական երկրաշարժ, բայց 30 տարվա ընթացքում ռուսների հետ եղբայրական հարաբերությունները, քաղաքական երկրաշարժերը տեղի ունեցել մեր երկրում 30 տարի։ Հիմա ինչ կարելի է այստեղից ենթադրել։ Մենք կայուն չենք լինելու, պետություն չենք լինելու, բայց մենք միշտ ռուսների հետ ենք։ Ինձ թվում է ֆրանսիացիների հետ չենք, արաբների հետ չենք, պարսիկների հետ չենք, նույնիսկ հարևան մեր Պարսկաստանը, որ ես հակված եմ, որ նրա հետ հարաբերությունները մերոնք ամենաբարձր մակարդակի վրա պահեն, այդ մակարդակի վրա էլ չի։
Դեթվետը չի լինում։ Հարևանություն դու չես կարող անես ապրես դարերով, հավերժորեն, երբ որ դու ունես հարևաններ, դու չես ուզում ոչ մեկի հետ կա խորացնես հարաբերություններդ։ Հենա մի բան են ավել։ Հասկանալի է, հիմա ես քաղաքագետ չեմ, իմ ուղղակի սա իմ տպավորություններն են, թեթև դիտարկումներն են։ Որպես մշակույթին մոտ կանած մարդ, որպես բանաստեղծ, ըստ ձեզ ինչ է պետք, որպեսզի կարողանա այսօր ստեղծագործողը ստեղծագործի, ուսուցիչը դասավանդի եւ չմտածի վաղը ինչ կգա իր գլխին եւ հացի խնդիր չլուծի։ Այդպեսի բան չի լինի, որ ստեղծագործողը կամ որևէ մեկը հացի խնդիր չլուծի, չի լինելու անցանը ժամանակները։ Ես այդ երազներից վաղուց մենք դուրս ենք եկել։ Պետք է աշխատել միշտ։ Միշտ պետք է աշխատել։ Այսօր լավ օրը, անձրևոտ եղանակը, պատերազմը, խաղաղությունը, ազատությունը, անազատություն չի եւ այլն հարյուրավոր վիճակների մեջ կարող է հայտնվել ստեղծագործող մարդը։ Մտավորականության մասին է խոսքը առասարակ, թեև մտավորականություն ասելով ես մենակ գեղարվեստական գործեր գրող մարդկանց չեմ համարում։ Մտավորականն բժիշկներ կան, մենք ունենք հրաշալի գիտնականներ, ինժեներներ, տեխնիկական այսպես ոլորտի ներկայացուցիչներ։ Մտավորականությունը դա բարոյականությունն է, բարոյականություն, բարոյական պատասխանատվություն։ Այս աշխարհը փոխեց, մտավորականների փոխարեն բերեցին, մտցրեցին ինտելեկտուալներ հասկացությունը, որը բարոյական պատասխանատվություն ունի, հա, խնդիրը որն է։ Այսօր գրողն ինչի խնդիր ունի։ Գրողը այսօր ունի ամեն ինչի խնդիր։ Այդ բարեփոխումները, որ ասացիք, իբր կատարում են, ոչ մի բան չեն տալիս գրողին, ոչ մի բան, բացարձակապես։ Մշակույթի նախարարությունը գրողի համար ոչինչ չի անում։ Գրողը էլի գլում է, մի քանի օգի հաջողացնում են գործերը իրանց հրատարակել պետական պատվերը ու վերջացավ։ Այս տարի մի 6-7 հոգի ես եմ եղել հանձնաժողովի կազմի մեջ։ Գումարի մեծ մասը գնաց թարգմանությունների համար, բայց այսօր հայերեն գրող գրողը ուրեմն զրկվում է այդ հնարավորություններից։ Որտեղ է տրամաբանությունը, որ երկիրն է թարգմանությունների համար ավելի շատ գումար դնում, քան իր գրողին, որ պիտի մայրենի լեզվով գրի։ Հասկանում եք, դա կուրիոզներից մեկն է։ Չմտածված, կարճատես, ինչ որ քննարկումների արդյունքը։ Դրա համար, երբ որ մարդիկ իրանց տեղում չեն, երկիրը սկսում է ճոճվել։ Էսա իմ պատասխանը։ Լավ, այս ակադեմիական քաղաք ստեղծելու գաղափարին վերադառնանք, չէ՞ որ իր հետևանքներն էլ կունենա այդ ամենը։ Իհարկե կունենա։ Ես նա չեմ հասկանում այդ ինչ կնշանակի ակադեմիական քաղաք։ Երբ որ մենք ունենք այդքան բույր, նրանց հնարավորություններ, մեծ հնարավորությունները կան, ի՞նչ է նշանակում, որ չէ, էս թող չլինի, բերեք, դա ինչ որ բանի բիզնեսի է վերածվում սա, հասկանալի է, նպատակը բիզնեսն է։ Ես կարող եմ, երբ որ մենք կունենանք այնքան փող, որ մեր բանակին լիուլիկը տանք ամեն ինչը, առաջի հերթին ամբողջ մեր գումարը պետք է գնա բանակին։ Ինչի բանակին ելակով էին կերակրում, հիշում եք, նկարահանում ցույց էին տալիս։ Ես այդ կանքը գիտեմ ինչա, երբ որ զինվորը ելակ է ուտում, բայց զեն չունի կրակելու, սա ինչ բանա։ Խոսքս այդ մասին չի, զիննել վերջնականորեն ամենանորագույն, ուրեմն իմ ծառայած ժամանակ թարմ կովի կաթ են դնում սեղանների վրա, մենք էլ խմում ենք նորմալ, բայց ոչ բոլոր տեղերում։ Ուրեմն ասածս ինչն էր, որ այս գաղափարը, գաղափարի հիմքում բիզնեսն է դրված, ոչ թե ինչ-որ մի գեղեցկագույնս բան։ Մենք փող չունենք, երկիրը փող չունի, ներդրում չկա, հանկային պաշարներ չունենք, այդքան որ նավ չունենք եւ այլն, եւ ի՞նչ ենք անելու։ Դրսի շուկայում ո՞նց ենք փող աշխատելու, չկա այդ փողը։ Եթե փող հիմա դու չունես բանակի համար, ի՞նչ է նշանակում մի հատ բան ակադեմիական, եկեք մի հատ աստղային քաղաք ստեղծենք։ Շատ լավ միտք է, ուտոպիա, այնքան ուտոպիաներ կան, բայց դա կիրառելի լինի, հասկանալի։ Ես դեմ եմ, եւ իմ ընկեր մտավորականներին առաջարկում եմ բոյկոտել այս գաղափարը։ Ես
Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրներ բանաստեղծ թարգմանիչ Շանթ Մոտրճյանը։ Շնորհակալություն հրավերքի համար։